Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Լեային ծնողները հորդորում են հեռու մնալ Լեոյից, բայց Լեան ամեն առիթ բաց չի թողնում Լեոյի հետ հանդիպելու։ Լեայի կերպարը ճիշտ չի ներկայացված, քանի որ ունի Հունանի նման խիստ հայր, բայց հոր խոսքը չի հարգում, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ճիշտ ա, Գրիշո, կպի Լեոյի հետ ու տես քեզ ոնց ա տապալելու գետնին, գրում են հեռուստադիտողները։ Հենրիի շփացած ու ինքնահավան դերից հետո ինչ լավ ես խաղում աղքատ ընտանիքի համեստ տղայի դեր, Լևոն ջան, ապրես տղես։ Դավիթ Հակոբյանի սերիալական ընտանիքն ինչ լավն է, շատ գեղեցիկ թիմ է հավաքված, հատկապես չարաճճի Մանեն, չնայած բոլորն էլ լավն են։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։